Բարև ձեզ, հաճախ են հարցնում, թե ինչու կարանտինը երկարաձգվեց, արդյոք համաճարակաբանական վիճակը կորոնավիրուսի հետ կապված Հայաստանի Հանրապետությունում հունվար ամսվա դրության 2021 թվականի այն էր, որ պետքա ևս մի 6 ամիս երկարացվեր կարանտինը, ես կասեմ, որ ոչ, կարանտինը երկարացնելու, ու Հայաստանի կողմից, հա գոնե, միգուցե հարևան երկրները հարմար չգտնեին սահման բացելու, բայց Հայաստանի կողմից կարանտինը երկարացնելու իմաստը արտագաղթը կասեցնելն է։ Այն արտագաղթը, որը մեր ոչ այնքան շնորհալի կառավարիչների պատճառով կամ չգիտեմ մեղավորությամբ բավականին մեծ պոտենցիալ ունի այս պահի դրությամբ, եւ այո, շատ մարդիկ կարող է եւ լքեին երկիրը, եթե կարանտին չլիներ, եթե սահմանները բաց լինեին եւ տեղաշարժման ազատություն ունենային։ Թեև այդ ամեն ինչը ձևակերպվում է իբրև թե դեռևս համաճարակաբանական խնդիրներ կան։ Իրականում համաճարակաբանական խնդիրները ինքնահոսի են թողնված եւ ինքնալուծման ճանապարհով մի քանի հազար դեպքից մենք այսօր ունենք օրը մի քանի 100, մի 300 դեպք օրը։ Այդ էլ այն հաշվարկով, որ օրը մի 2000-ի չափ տեստավորում է արվում։ Այսինքն բոլոր դեպքերում համաճարակը գնում է նվազման, հա, հորետեսական կանխատեսումներ կան, որ միգուցե էլի եւս մի անգամ, գիտեք, ես իմ դիրքորոշումը իմունիզացված բարիերին եմ ես ապավինում, որը ձևավորվեց մեր երկրում բնական իմունիզացիայի ճանապարով եւ ցավոք սրտի մարդկային կորուստների գնով, այնպես որ իմունիզացված բարիերը, կարծում եմ, ավելի քան բավական է առաջիկայում տհաճ անակնկալներ չունենալու համար։ Նույնը կարելի էր ասել նաև սեպտեմբեր ամսվա դրությամբ, եթե չլիներ պատերազմը ու չլինեին նոր կոնտակտներ, անվերահսկելի հարյուրավոր, հազարավոր, իրար հետ աբսոլյուտ նկապ չունեցող մարդկանց, ուրեմն շփումներ զինկոմիսարիատներում, հոգեհանգստի առողություններում, չգիտեմ, ռազմաճակատում, հոսպիտալներում եւ այլն։ Այնպես որ եթե նման ինչ-որ արտարոց առանձնահատուկ ոչինչ չլինի, կարծում եմ, որ այս համաճարակը իր ինքնալուծման ճանապարով գնում է նվազման։ Եվ կարանտինը ըստ է ոչինչ չի փոխելու, առողջապահական որևիցե փոփոխություն, վարքագծի որևիցե ինչ-որ տեղաշարժ չի առաջացնում, բայց արվում է, չէ՞։ Հետևաբար անողները օգտվում են կարանտինի ընձեռած այն հնարավորությունից, որը սահմանափակում է մարդկանց սահմանադրական մի շարք իրավունքներ։ Կարանտինը իբրև թե հանուն համայնքի, հանուն ժողովրդի, հանուն ազգի, էլի հասկանում եք, հանուն ամբողջի առանձին վերսած ցանկացածին, ուրեմն վերաբերվում են որպես ոչ անհատ, որպես կենթանի, որպես ու սա է կարանտինը, ու սա է եղել կարանտինը մեր երկրում։ Մեր երկրում կարանտինը առանձնահատուկ կամ այդ հարկադրանքի եղանակով դիմակներ հագցնելը բան, դրանք որևիցե բժշկական տեսանկյունից լուրջ տեղաշարժ չեն առաջացրել։ Խնդրեմ անցյալը նայեք եւ կտեսնեք, որ այդ ամեն ինչը եղած չեղած մի հաշիվ էին։ Հուսամ ապագայում իմ կոլեգաները համարձակություն կունենան եւ ավելի օբյեկտիվ եւ գրագետ ձևով կբացատրեն, որ այդ ամեն ինչը առ ոչինչ էին առողջապահական տեսանկյունից, բայց կառավարման տեսանկյունից, հա, դրանք բնականաբար սահմանափակում են մարդկային ազատությունները, ավելի վերահսկելի են դարձնում մարդկանց, իսկ դա հեշտացնում է կառավարիչների գործը։ Ընդհանրապես, այդ նոր չի, պատմական է հազարամյակների խորքից գալիս է։ Մարդկությունը ձգտում է ազատության, սակայն կառավարելու համար ավելի հեշտ է ազատությունների սահմանափակում եւ որոշակի, այսպես, տոտալ կոնտրոլ։ Եվ այս տոտալ կոնտրոլը միայն Հայաստանում չէ, նաև աշխարհում է, ուրեմն, էլի ապաշնոր ձևով իրականացվում։ Հիմա ինչ են անում, տոտալ կոնտրոլի ժամանակը երկարաձգում են։ Ինչներին է պետք տոտալ կոնտրոլ, դե բաներ են անում, որոնք դեմոկրատական հասարակությունում սահմանադրական կարգի աշխատելու պայմաններում չեն կարող անեն, կամ դժվարությամբ կանեն։ Այսինքն այնքան ապաշնոր են հասկանում ես մեր կառավարիչները, որ եթե մարդը իրավունք ունենա ազատ դուրս գա ներս անի, այդ դեպքում խնդիրներ կունենա։ Թող օրինակ դնեն սահմանային անցակետերում տեստերը եւ ասենք տեստով մարդը հանձնում է, ապացուցում որ ինքը վարակակեր չի, անցնում է հարևան երկիր, ի՞նչ խնդրեմա, դա խնդրեմա ներկայացնում։
Ինչի օրինակ հայաստանցիները չեն կարողանում գնալ Ջավախ կենթադրենք, կամ չգիտեմ, այդ ինչի հայաստանցիները կարողանում են գնալ Բելարուսիա, բայց չգիտեմ, կարողանում են գնալ Եգիպտոս, բայց ալի ուտես որ չեն կարողանում գնալ, չգիտեմ, հարևան երկիր Վրաստան, որով հետև մարդիկ լուծում են ոչ առողջապահական խնդիրներ, Վրաստանի հետ պետք չի գնալ գալ, հա, Ռուսաստան հեշտու հանգիստ պետք չի գնալ գալ, պետք է Բելարուսիայով, այսպես, այնպես, չգիտեմ, ու հիմա այդ հարցերը բոլոր ունեն այնպիսի աբսուրդային պատասխաններ, հավատը չի գալի, որ կարող է մեր իսկ ձեռքով ընտրած իշխանությունը այսպես վարվի մեր հետ, կամ մարդիկ Եվրոպայում չեն հավատում, որ կարող է իրանց իսկ ընտրած իշխանությունը շվեդական մոդելի փոխարեն մի հատ լրիվ ուրիշ, չգիտեմ, ինչից օգտվեր, նույնը վրացիները, հա, օրինակելի էին, ամբողջ ամառը տեսեք Վրաստանը լոկդաունով, սահմանափակումներով, տոտալ կոնտրոլով ինչպիսի արդյունքների է հասնում, աշունը եկա, Վրաստանը հայտնվեց ամենախայտառակ համաճարակաբանական վիճակում, ինչու, որտեպ ի սկզբանե, էլի եմ ասում, գրագետ բժշկությունը ասում է, անհնար է եղած իրավիճակում դու դուրս գաս առանց ուրեմն կորուստների եւ առանց իմունիզացված, բնական իմունիզացիայի ճանապարով առանց իմունիզացված բարիերը, դա շվեդական մոդելն է եւ Վրաստանի օրինակով օրինակ շատ լավ, եթե մեզ մոտ կարելի է ասել անպարտաճանա չէին, լավ չէին պատժում այս կողմենքով, Վրաստանի վրա դուք ինքներդ էլ տեսաք, որ ամենաիդեալական կարգապահության եւ հսկողության ճնշումների պարագայում էլի համաճարակը իր սև գործն արեց եւ հետնահանջեց միայն իմունիզացված բարիեր ձևավորելուց հետո։ Իրականում չկան պաշտպանիչ միջոցներ, ախր այդ չկա պաշտպանիչ միջոց, հասկանում եք, չկա եւ վերջ, չկա ու չի էլ եղել դիմակին վերագրել պաշտպանիչ միջոց, տարական հիգիենան չեմ ասում, հա, լվացվելու մասին չեմ խոսում, այդ լվացվելը ոչ միայն համաճարակաբանական լարված իրավիճակում, այլ նաև սովորական առօրյայում հաճախակի լվացվելը, դա սովորական հիգիենա է եւ պաշտպանումը լիքը ուրիշ վարակներից։ Ռեալ պաշտպանիչ միջոց, որը իրավիճակը փոխեր, գոյություն չուներ եւ չի ունեցել։ Միակ հարցը, որ մենք կարող ենք անել, դա ծերերի, տարեցներին, քրոնիկական հիվանդներին, բարձր ռիսկային խմում գտնվողներին մեկուսացնելն էր, որը չեն կարել, չենք էլ անելու։ Այսինքն այդ մարդկանց կարող էինք 1-2 ամսով առանձնացնել տներում, հանգստյան տներում, չգիտեմ, գյուղերում, չգիտեմ, վրանային ավաններում, երիտասարդությունը դուրս գալ, իմունիզացվեր, շփվեր եւ 2 ամիս հետո բոլորը խառնվեին, մի ընդհանուր կյանքով ապրեին։ Այս դեպքում, սա եթե մարտ ապրիլ ամիսներին արվեր, մենք լիքը վնասներից ու կորուստներից, նվազագույն կորուստներով դուրս կգայինք։ Բայց ի՞նչ տեղի ունեցավ։ Հերիք չի, երիտասարդությունը այսպես թե այնպես այդ ճանապարհն անցավ, այսպես թե այնպես որոշակի ցածր տոկոս, բայց համենայն դեպս եղան մահեր, ողբերգություն եղավ, բայց սրան միացավ նաև բազմահազար ծերունիների, քրոնիկական հիվանդների, ուրեմն մահերը, կորուստները։ Ինչի համար։ Ու էլի հարցը վերջականապես փակվեց իմունիզացված բարիերով։ Դուք ինքներդ տեսաք, հա, նոյեմբերից, չգիտեմ, հոկտեմբերից այս կողմ, որևէ լուրջ գործողություն չի արվել։ Պետության կողմից կամ ինչ-որ համայնքը, ինչ-որ հակավիրուսային ինչ-որ գործողություններ չի արել։ Իրեն աճեց, իրեն նվազեց։ Դա բոլորի աչքի առաջա տեղի ունեցել։ Գիտեք ինչ, լիքը գաղտնիքների ես չեմ տիրապետում։ Ու ցանկացած մեզանից մեկը չի կարող բոլոր գաղտնիքներ, բայց դրա համար, որ պետք չի մենք գաղտնիքների տիրապետենք, կա սահմանադրություն։ Բոլորը պարտավոր են հետևել այդ սահմանադրությանը, պահել սրբորեն դրա յուրաքանչյուր կետը։ Կան ուրեմն մասնագիտական ուղեցույցներ աշխատանքի, կա ողջամիտ որոշում կայացնելու բանաձևեր, կան մասնագիտական խորհուրդներ։ Պետք չի մենք իմանանք առողջապահության նախարարությունը միանձնյա կամ մի 3 կիսատ պրատ բժշկությունից հասկացող կազմակերպիչ բիզնեսմեններով ոնց են որոշում համաճարակաբանական հարց լուծել հանրապետությունով մեկ։ Դա պետք չի իմանալ, թե իրանք ընդ ինչ դավեր են նյութում, ինչ պատվերներ են կատարում, ինչ ենթադրենք դեղորայաքային կամպանիաների կողմից։ Դա պետք չի իմանալ, պետք է ընդամենը հասկանալ, որ իրանք չեն պահպանում սահմանադրությունը եւ նրանց որոշումները կոլեգիալ չեն, նրանց որոշումները, չգիտեմ, ամբիոնների համապատասխան համալսարանների, ակադեմիաների կողմից չեն քննարկվել, չեն որոշվել,
Ընդհանրապես պետք է դա հասկանալ։ Հետևաբար այդ ամեն ինչը մեր համար, այսպես ասած, լեգիտիմ չի։ Կա կարանտին, եւ կարանտինը ունի որոշակի առողջապահական իմաստ, որը ամրագրված է մասնագիտական պրոտոկոլներով։ Հիմա մասնագիտական պրոտոկոլների չգործելը, սակայն կարանտինի որոշումը ուժի մեջ թողնելը կամ պահելը դիսոնանս է, չէ՞, առաջացնում։ Հա, մի քանի ձևով սա ասեցինք։ Ավելին, Հայաստանում ընդհանուր բուժման ոչ պրոտոկոլ մշակվեց, ոչ հատեղ հաստատվեց ու կիրառվեց, ամեն հիվանդանոց իր ուզած ձևով է բուժում իրականացնում, ավելին, ամեն բժիշկ իր հերթապահության ժամանակ կարող է գա եւ տվյալ հիվանդի մոտ նոր ինչ-որ մի հատ այդ երկրորդ ալիքի ժամանակ եմ ասում արդեն։ Ամեն հերթափող իր հերթին ինչ-որ բուժում կարող էր վերանայել։ Հասկանում եք, ինչ աստիճան համակարգված չէր այդ հարցը։ Բայց դե հիմա այսպես է, այս վատ կառավարումը հենց սա է։ Վատ կառավարումը հետին մտքով ինչ-որ բան անելը, որը ինձ չի հետաքրքրում, թե ինչ է, ես չեմ էլ ուզում գնամ պարզեմ։ Ես միայն գիտեմ, որ դա բժշկության հետ հակասության մեջ է։ Ողջամիտ բժշկագիտության հետ դա հակասության մեջ է, ու եղել է հակասության մեջ ի սկզբանե։ Եղած դրությունը ինձ հույս է ներշնչում, որ երրորդ ալիք, այնպես ինչպես երկրորդ ալիքներ, այնպես ինչպես առաջի ալիքներ, այդպիսին չի լինի։ Որոշակի ակտիվացումներ կարող են լինել։ Ավելին, եթե պատերազմը չլիներ, դպրոցականների կոնտակտները կարող էին մի փոքր վերահսկելի ձևով ավելացնել թիվը, աճ ապահովեին համաճարակի, բայց դարձյալ ես չէի սպասում, որ դա կլինի այնքան հզոր, ինչպես առաջին ալիքներ մի բանել ավել, եթե չլիներ պատերազմը։ Այսինքն, հիմա եթե նոր շփումներ, նոր կոնտակտներ, նոր իրադարձություններ, հա, ինչ որ տարերային ինչ որ բաներ չլինեն, ամեն ինչ գնա, կյանքը գնա բնականոն հունով, ապա որոշակի ակտիվացում հնարավոր է, բայց այն, ինչը մենք վերապրեցինք, դրա կրկնությունը ես չեմ տեսնում ապագայում։ Ընդհանրապես Հայաստանում կոմպետենտ մասնագետը չէր գնա առողջապահության նախարարությունում աշխատել, կներեք ընկերներ, գոհեգաներ, եթե ես ինչ-որ մեկին հիմա մի քիչ վիրավորում եմ, կոմպետենտ մասնագետը մասնավոր բիզնեսի մեջ մի քանի անգամ ավելի լուրջ վարձատրություն ստանալով, մի քանի անգամ ավելի լուրջ գործով կզբաղվեր, իսկ շատ ավելի կոմպետենտ մասնագետը միջազգային, ուրեմն, արենա դուրս կգալ մասնագիտական, եւ այնտեղ արդեն հարյուրապատիկ ավելի մեծ, ուրեմն, արդյունավետությամբ եւ եկամուտներով կաշխատեր կոմպետենտ մասնագետը։ Բայց քանի որ ընդհանրապես դա առողջապահությանը չի վերաբերվում, ընդհանրապես պետական ապարատին է վերաբերվում, պետական ապարատը հով, ապարատը կներեք հով լրվեցնելու համար մի հատ այդ հարմար տեղ էր, հա, ի սկզբանե ծանոթ բարեկամ խնամի էտի երբեք չի եղել ազատ մրցակցային ինչ որ լավագույնների ընդունման եւ լավագույնների առաջ մղելու տեղ, երբեք դա այդպես չի եղել, կարծում եմ առաջիկայում էլ չի լինի։ Հա, դրա համար էս վիճակն է, ապաշնոր ոչ կոմպետենտ մասնագետները սելեկցիա լինելով էլ ավելի ոչ կոմպետենտները հայտնվում են այդ պետական բյուջեից սնվող, ինչ-որ ֆոնդերից սնվող աղբյուրների վրա, եւ իրանց արած աշխատանքներ պիտի սենց մի բան լիներ։ Սովետական միությունը ապիկար կառավարման պատճառով, համակարգային անբուժելի արատների պատճառով պարտվեց սառը պատերազմում եւ քանդվեց։ Մենք այդ քանդու քարափի փլատակներն էինք, այսպես ասած, եւ շարունակվեց նույն ապիկար մենտալիտետը, սխալ պատկերացումները, ոչ մարդակենտրոն, հանուն ազգի, հանուն պետության, հանուն բանակի, այսինքն առանձին վերսած բոլորի հերն անիծած, որովհետեւ դա անում ենք բոլորի համար, հասկանում եք։ Այս գաղափարով մենք եկել հասել ենք այսօրեր, եւ դրա համար ես հենց հիմա առողջապահության նախարարության գլխավոր պատասխանատուին ենթադրենք, ասենք չունեմ։ Ինքը շարունակությունն է այն արատավոր ընթացքի, ու այդ համակարգի մեջ մտնելով ինքը ինչքան լավը լիներ, մեկը վերջ առաջ դառնալու էր արատավոր, թեև ինքն էլ իր լուրջ խնդիրներով է մտել այդ համակարգ։ Այսինքն այդ համակարգը մի բան փոխանակ շտկի կարգավորի, հակառակը դրա դեֆեկտները էլ ավելի զգալի դարձան, եւ այսպես եղել է բոլոր համակարգերում։ Դուք ինքներդ եք ասում, խնդիրը համակարգային է, խնդիրը անձանց մեջ չի։
խնդիրը առանձին վերսած ղեկավարների մեջ չի։ Մենք հա ուզում ենք մի հոգի փոխելով հարցը լուծենք։ Չենք փոխելու, մենք մեր գլուխը պիտի փոխենք, մեր մտքերը, մեր գաղափարները, մեր ընկալումներն ու աշխարհայացքը պիտի փոխենք։ Դրանով համակարգերը պիտի, դրանից հետո համակարգերը պիտի փոխվեն, համակարգերի փոփոխությանը զուգահեռ նոր ինչ-որ մասնագիտական կադրերի հարցն ենք լուծենք։ Բայց այսօր ամբողջ համակարգը տանվում է, որ լավ կադրերը թողեն Հայաստանից գնան, միջակ կադրերը մնան եւ տժժցնեն մասնավոր բիզնեսում։ Իսկ ապիկարները հայտնվում պետական եւ կամ չգիտեմ ոչ պետական ինչ-որ ֆոնդերից սկսեն այնտեղ փողը կթել, ինչ-որ ֆոնդերից անիմաստ տեղը միտինգ անել, պլակատ բռնել, չգիտեմ, մի ամիս պլակատ բռնել, ֆռալ եւ դրանով տուն պահել, այսինքն ոչ մի հավելյալ արժեք ստեղծելով։ Ինչ վերաբերում է հրաժարականներին, բոլոր այն տեղերում, որտեղ ղեկավարը ձախողելու արդյունքում հրաժարական է տալի, լինում է հանրային պահանջ։ Իսկ մեզ մոտ այդպիսի պահանջ ըստ էության չկա, որտեղ բոլորն էլ ինչ-որ չափով ձախողած են, ամեն մեկը իր պոստում, իր տեղում, իր դիրքում։ Դրա համար, որպես այդպիսի, դուք նայեք մի հատ հասարակ բան, ասում եք դիրքեր կորցրինք, այս կորցրինք, այն կորցրինք, ամբողջ աշխարհը գնում է, հարցեր լուծում են մասնագետները, ամբողջ աշխարհում մասնագետներն են հարցեր լուծում։ Դրա համար մարդիկ գնում են, սովորում են 1, 2, 3, 5 տարի։ Այդ սովորելուց հետո ինչ-որ պրակտիկա են ասում, նոր կարող են հարց լուծել։ Մեր բանակը նստած է 18 տարեկան ոչ մասնագիտական բանակեր, հասկանում եք, 18 տարեկանները ոչինչ չիմացող, ոչինչ չկարեցող մարդիկ գնացել էին, զինվորագրվել էին, չէ՞, ո՞նց էր մեր համակարգը։ Եվ ի՞նչ է կարծում, ի՞նչ օպերացիա պիտի իրականացնի, ի՞նչ խնդիր պիտի լուծի ոչ մասնագետը։ Պատկերացեք, առողջապահական համակարգում մնան միայն սանիտարները, մի քանի բժշկով, հա, 100 սանիտար կա հավաքվի մի տեղ, այդ ամեն մեկի վրա մի-մի բուժքույր դնեն, 300 ուրեմն հոգանոց թիմի վրա էլ մի հատ բժիշկ դնեն, այդ կաշխատի այդ թիմը, ի՞նչ առողջապահության կունենանք։ Այսպես կարևոր հարցեր կան, ասա մասնագետ, որ էլի ինչը վերաբերում է անհատին, առանձին վերցած մարդին, մարդուն, դա մեզ համար աբսուրդ է, գոյություն չունեցող արժեք է։ Իսկ մասնագետը դա էլի արժեք բարիք ստեղծող, իր գործի մեջ հմտացած եւ իր գործը լավ անող մարդն է, անհատն է, որը մեզ մոտ գրոշ արժեք չի ունեցել եւ ցավոք սրտի միջև հիմա էլ չունի։ 2021 թվականի դրությամբ ընդամենը 1 տարի է անցել կորոնավիրուսային համաճարակի սկզբից, այսպես ասած, եւ 1 տարում որակյալ պատվաստանյութ ըստ բժշկության, նոր դեղի ստեղծման, գիտական նվաճումների, անվտանգությունը, ուրեմն ստուգման չափորոշիչներով, չափանիշներով 1 տարին դա շատ փոքր թիվ է։ Թեև, հա, բոլորը գնում էին այդ ուղությամբ եւ ավելին, ինձ մոտ տպավորություն էր, որ հանրությունները դիտավորյալ պահում են իմունիզացիայից հեռու, որպեսզի բնական իմունիզացիան փոխարինեն արհեստական իմունիզացիայով։ Ապացույց հա, որպես օրինակ երեխաների մոտ համաճարակը այնպես է ընթանում, ինչպես գրիպը, բայց դպրոցները փակում էին, համատարած այդ դպրոցական կոնտակտները բացառվեցին, ինչու համար, հա, որ հետո է դպրոցական մի քանի 100 հազարանոց կոնտինգենտը պատվաստվի, հասկանում եք, ինչու էր այդ կոնտինգենտը, որը որպես այդպիսին ռիսկային չէր, ինչի էր այդ կոնտինգենտը, հասկանալի է, այնտեղ կան 60 տարեկան, 65 տարեկան կամ քրոնիկ հիվանդություն ունեցող ուսուցչուհիներ, որոնք շատ փոքր թիվ են ստեղծում, ավելի այդ ուսուցչուհիները կարող էին տնից հեռահար ուրեմն աշխատեին, երեխաներն էլ իրականում շփվեին, ինչը կբերեր էլի իմունիզացիոն բարիերի ձևավորման։ Հասկանեք, այսինքն այդ պատվաստումը ինքնա նպատակ չի, պատվաստման իմաստը իմունիզացնելն է։ Բայց եթե դու հասկանաս, որ մի տարում չես հասցնելու իմունիզացվես, դու ինչի ես իմունիզացիայի խելամիտ ողջամիտ ստրատեգիաներից խուսափում։ Ուրեմն քո մտքին ուրիշ բան կա, ես չեմ հասկանում, էլի եմ ասում, ես չեմ կարող ասել, չեմ ուզում դավադրության տեսություններ այստեղ ներկայացնել։ Ես մենակ գիտեմ, որ դա, եթե կարացավ Շվեդիան աներ ու մարսեր, Շվեդիան կարողացավ աներ ու դուրս գալ հարցի լուծում գտներ, ինչու դա չարեց ենթադրեն Գերմանիան կամ Հայաստանը կամ Վրաստանը, ինչու դա չարեց։ Ուրեմն այստեղ կար էլի ոչ կոմպետենտության, հետին մտքերի, բիզնես շահերի ու էլի լիքը բաների ուրեմն պատճառներ։ Ցանկացած իշխանություն ուզում է վերահսկողությունը լինի առավելագույնը, եւ ցանկացած ժողովուրդ ուզում է մաքսիմալ ազատություն նվազագույն վերահսկողությամբ։ Այս որոշակի տեղ այս ծայրահեղությունները բալանսի են գալիս։
Այս բալանսը շեղվում է դեպի տոտալ կոնտրոլի, եթե լինում են ցնցումներ, արհավիճքներ, պատերազմներ, չգիտեմ, երկրաշարժեր, համաճարակներ, երբ որ լինում են արհավիճքներ, կառավարությունների ժողովուրդը սեփական գոյությունը կարևորելով, այլևս կյանքի որակը չկարևորելով, այլ պարզապես գոյություն ունենալ, լախ չմեռնել, հետո երբ որ ողջ մնանք կմտածենք որակյալ կյանքի, երջանիկ կյանքի մասին։ Այդ չկարևորելով երջանիկ կյանքը եւ առաջին պլան դնելով թեկուզ դժբախտ, բայց կյանքը, գնում են դեպի տոտալ կոնտրոլ։ Ժողովուրդները գնում են կամավոր, ինչպես Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Պատերազմից հետո մենք պատրաստ են տոտալ կոնտրոլի։ Մենք պատրաստ են մտնել, չգիտեմ, ցանկացած երկրի կազմի մեջ, միայն թե ողջ մնան։ Հանձնել ցանկացած շրջան ու մարզ, միայն թե ողջ մնան։ Հասկանում եք։ Տանձի պոչին պատկերացնել վարչապետ, հավերժ վարչապետ, միայն թե պատերազմ չլինի։ Հասկանում եք։ Ամեն ինչի պատրաստ են։ Կյանքի համար, միայն թե գոյություն ունենան, միայն թե ապրեն։ Եվ կորոնավիրուսը աշխարհի համար, համենայն դեպս նման, ուրեմն կառավարությունների համար նման լծակ էր։ Տոտալ կոնտրոլը, այն էլ այս տեխնոլոգիական դարում։ Իրոք հիմա այս էլեկտրոնային դարում, այս կամերաների, Facebook-ի եւ այլի դարում հնարավոր է 100%-անոց կոնտրոլ։ Այս Facebook-ի դարում հնարավոր է 100%-անոց կոնտրոլ, այսինքն նույնիսկ հնարավոր է տեխնոլոգիաներով իմանալ մարդը որ ժամին մտավ զուգարան, որ ժամին զուգարանից դուրս եկավ։ Բայց դա օրենքով արգելված է, չի կարելի մարդուն հետևել։ Այսինքն տեխնոլոգիաները թույլ են տալիս տոտալ կոնտրոլ կառավարություններին, բայց նրանք իրավունքի տեսանկյունից իրավունք չունեն դա իրականացնելու։ Եվ ի՞նչ է տալիս այսպիսի արհավիրքը, համաճարակը։ Տալիս է հնարավորություն, որ արգելեն օրինակ ազատ տեղաշարժման իրավունք, երկրից երկիր չես կարող գնաս, չես կարող մաքուրոց շնչես, պիտի դեմքիդ մի հատ դիմակ լինի, որը կապ չունի դա օգնում է թե չի օգնում։ Կա հրաման, պիտի անես, վերջ, դառնում է ազատ քաղաքացի զինվորական հրամանի տակ։ Հասկանում եք, դառնում է ինքը արձանիկ, բոլորը մարդիկ դառնում են անդեմ, անհատականություն չներկայացնող, ինդիվիդուալիզմից զուրկ, բոլորը մի բանն են անում, միայն թե գոյություն ունենան, որտեղ աշխարհում համաճարակ է։ Ու բավականին կառավարելի համաճարակի դեպ, բավականին կառավարելի։ Դա տվեց։ Պարզապես Հայաստանում էլ ավելի մեծ արհավիրք եկավ, եւ այդ ավելի մեծ արհավիրքը հիմա մի խումբ մարդկանց կողմից փորձում է օգտագործել իրանց իշխանությունը, իրանց կոնտրոլը ուժեղացնելու համար, այդ թվում նաեւ մեր սիրելի ռազմական դաշնակիցը, որը ինչ որ չափով ստեղ ազդեցություն ունի, հա, Ռուսաստանը։ Այդ ազդեցությունը Ռուսաստանը ուզում է հիմա, քանի արհավիրք է եկել, քանի արհավիրքը առիթ է անձեռ է, Ռուսաստանը ուզում է այդ կոնտրոլը ուժեղացնի։ Ուստի հարցին, թե կորոնավիրուսը ինչ տվեց կառավարություններին, առիթ տվեց տոտալ կոնտրոլը, մարդկային իրավունքներն ու ազատությունները սահմանափակելը, դարձնել օրինաչափ։ Այդ լիազորությունը տվեց։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։